Այդպես իմ անունը Գեղարդ Մուսասի է, իմ ընտանիքը Հոլանդում ապրում եմ ու Պակիստանից 8 տարեկանում գնացինք Հոլանդ ու 10 տարեկանից սկսեցի մարզանկանալու։ Այս տարի հայ բիզնեսբանկ ինձ հրավիրել է Հայաստան, ես երրորդ անգամն եմ որ ստեղ եմ։ Եկել եմ Հայաստան, հարգեմ հայկական ժենոցիդի հիշատակ։ Ես մտածում եմ, որ ամեն հայ պիտի օգնա, որ ժենոցիդը հայկականը ճանաչվա ամեն աշխարհում։ Ես իմ official website-ով ու իմ բանկով, հայ բիզնես բանկով, փորձեմ, որ ես ամենին հիշագրենք մեզ հայկական ժենոցիդ։ Ես երրորդ անգամն Հայաստանը մեկը ուզում եմ հայ բիզնես բանկից շնորհակալ արտասանեմ, որ ինձ հրավիրեն են ստին։ Շնորհակալ եմ նաև իմ հայ ֆեներից։ Այս քանի օրը հայ բիզնես բանկի աշխատողների հետ ետում ենք ժենոցիդի մեմորիալը, ուր մեր ռեսպեկտը ցույց տանք։